Հերթական վենդետան Ասքանազ Դավթյանի ղեկավարած քաղաքում։ Բարև, ձեզ հետ էլի ես եմ, Հայը։ Բաժանորդագրվեք ալիքին և եղեք տեղեկացված։ Սա շտապ եթեր է, քանի որ ոչ մի լրատվամիջոց չի բարձրաձայնել, թե ինչ է տեղի ունեցել 3 օր առաջ։ Նախ ասեմ, ով է Ասքանազ Դավթյանը։ Նա եղել է Էջմիածնի ոստիկանապետը, որի պաշտոնավարման ժամանակ տեղի ունեցել մի շարք աղմկահարույց դեպքեր՝ Վոլոդյա Գրիգորյանի սպանություն և այլն։ Ասքանազ Դավթյանը վերջերս նշանակվել է Արթիկ քաղաքի ոստիկանապետ։ Սրա մասով այսքանը, հիմա ասեմ, թե ինչ է տեղի ունեցել 3 օր առաջ։ Արթիկի այսպես ասած լավ տղերքի միջև տեղի է ունեցել արյունալի միջադեպ։ Քրեական աշխարհում հայտնի Արթիկցի Կոլի թիմակիցները նախ դաժան ծեծի են ենթարկել Պառավյան եղբայրներին, ինչից հետո Պառավյանները փորձել են վրեժխնդիր լինել։ Հանդիպման ժամանակ տեղի է ունեցել ինքնաձիգից կրակոցներ, նռնակ են նետել։ Բարեբախտաբար զոհեր չկան։ Ընկերներ, սա մի բանի մասին է վկայում, որ Նիկոլ Փաշինյանի ոստիկանական համակարգը տեղում չէ, ընդդիմություն կոչվածն էլ պաշտոն ստանալու համար միայն պոպուլիստական հայտարարություններ է անում։ Միանում ենք իրար, մաքրում քաղաքական աղբանոցը։ Ես վստահում եմ ձեզ բոլորիդ։